Xarif Ziz, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր օլիմպիականներին Հայաստանի Հանրապետությունը Տոկիոյի Օլիմպիադայում ներկայացնելու համար և նաև ուզում եմ շնորհավորել մեր մրցանակակիրներին հաջող մրցելույթի առիթով։ Իհարկե, այս օլիմպիադայում մենք ոսկե մեդալ չնվաճեցինք, բայց կարծում եմ մեր մասնակցությունից դժգոհ չենք։ Իհարկե, այն իրավիճակը մթնոլորտը, որ առկա է երկրում, իր ազդեցություն ունենում է նաև մեր մարզիկների, ընդհանրապես սպորտի վրա, բայց ես կարծում եմ, որ այս իրավիճակում մենք կարողացել ենք պատշաճ ձևով ներկայանալ։ Իհարկե, որոշ դեպքերում մեզ շատ քիչ չհերիքեց օլիմպիական ոսկի նվաճելու համար, բայց կարծում եմ, որ մեր մարզիկները պատշաճ ձևով և մեր հավաքականը պատշաճ ձևով ներկայացրեց Հայաստանի Հանրապետությունը Տոկիոյի Օլիմպիադայում։ Եվ հիմա ես ուզում եմ անդրադառնալ հետևյալին. Կարծում եմ, որ մենք Օլիմպիադայում առավել հաջող մրցելույթներ ունենալու համար պիտի անենք հետևյալը, այսօր շատ արագ ամփոփենք արդեն իսկ տեղի ունեցածի արդյունքները և պատրաստվենք միանգամից հաջորդ օլիմպիադային, և ես կարծում եմ, որ արժե, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը օլիմպիական կոմիտեի հետ համատեղ այսօրվանից ճանապարհային քարտեզ ձևավորի հաջորդ օլիմպիադային ընդառաջ մեր անելիքները որոշելու և այդ անելիքները իրագործելու համար։ Սա կարծում եմ ընդհանրապես պետք է մեր գործելակերպը լինի, այն ինչ որ մենք անում ենք այսօր, պետք է նպատակաուղված լինի միջնաժամկետ հեռանկարին, որովհետև գործողությունը, արդյունավետությունը ցույց տալու համար որոշակի ժամանակ է պահանջում, և մենք պետք է այսպես համակարգված ֆեդերացիաների հետ, մեր մարզիկների հետ համակարգված աշխատենք և գնանք առաջ։ Կարծում եմ, ընդհանուր առմամբ նաև մեր ուրակարգում է, մենք պետք է միջոցներ ձեռնարկենք նաև իսկապես սպորտի մասայականացման համար, որովհետև մենք գործնականում այսօր ունենք պրոֆեսիոնալ սպորտ, բայց զանգվածային սպորտի հետ կապված որոշակի խնդիրներ ունենք հետաքրքրության, ենթակառուցվածքի առումով, և այստեղ մենք արդեն կոնկրետ ծրագրեր ենք մշակում և առաջկայում կսկսենք իրագործել, և այստեղ իհարկե նաև մեր պրոֆեսիոնալ մարզիկների աջակցությունը շատ կարևոր է։ Կրկին անգամ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել և կուզենայի տպավորություններ լսել նաև ձեզ, թե ինչ տպավորություններով եք եկել և ինչ վերլուծություններ և հետևություններ եք արել և ինչ առաջարկներ ունեք, որը կարող ենք մենք իրագործել։